Հայաստանի ֆոնդային բորսայում բարձրաստիճան հյուրի են սպասում, առաջին անգամ այստեղ է այցելել Լեհաստանի նախագահը։ Հայկական ֆինանսական կառույցը Վարշավայի հետ սերտ կապեր հաստատեց 2 տարի առաջ, երբ Վարշավայի ֆոնդային բորսան դարձավ Հայաստանի ֆոնդային բորսայի 72%-ի բաժնետեր։ Հայաստանի ֆոնդային բորսան եզակի ընկերությունը մեր երկրի ֆինանսական համակարգում այն առումով, որ դրա բաժնետերը եվրոպական ներդրումային ընկերություն, որն էլ իր հերթին պետական մասնակցություն ունի։ Հայաստանի ֆոնդային բորսայի գլխավոր տնօրենի ուղեկցությամբ Անջեյ Դուդան շրջեց բորսայում եւ դեպոզիտարիայում։ Լեհ գործընկերները հպարտությամբ նշում են, Վարշավայի ֆոնդային բորսան դարձել է ամենամեծը արևելակենտրոնական Եվրոպայում։ Վարշավայի ֆոնդային բորսայի գործակցությունը հայկական կողմի հետ շատ արդյունավետ է։ Մենք հիացած ենք ձեր կարողություններով, ձեր ներեցությամբ, նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաների հմտություններով։ Վերջին մասով կասեմ, որ դա միայն մեր սեփական նոու-հաուն չէ, եւ ՏՏ լուծումների մասով հայ մասնագետների հետ գործակցելու լավ հնարավորություն է։ Գործակցության տեսանկյունից հետաքրքրական են ծառայությունների ոլորտը, տեղեկատվական տեխնոլոգիաները, ֆինանսական տեխնոլոգիաները, կանաչ տեխնոլոգիաները։ Կարծում եմ, սա դեռ սկիզբն է։ Ֆոնդային բորսաների գործակցությունը ոչ միայն զարգացնում է Հայաստանի կապիտալի շուկան, այլև ներգրավում է միջազգային ներդրողներ, ընդգծում է Հայկ Եգանյանը։ Լեհաստանի նախագահի հետ կարճ հանդիպման ընթացքում հասցրել են մի քանի կարևոր հարց քննարկել։ Քննարկեցինք իրար հետ զարգացման ուղիները, այլ իրար հետ միասնական ջանքերով դուրս գալ այլ երկրներ եւ փորձել այլ երկրներին նաեւ զարգացող երկրներին տրամադրել, վաճառել մեր ՏՏ ենթակառուցվածքային լուծումները։ Սա շատ կարևոր հանդիպում էր, որովհետև ըստ էության այս հարցը քննարկվեց եւ ստացավ հավանություն իր կողմից։ Երկու երկրների ֆոնդային բորսաների գործակցությունը երկկողմանի շահավետ է, Լեհաստանը կարող է դրական ազդեցություն ունենալ Հայաստանի ֆինանսական էկոհամակարգի վրա եւ փոխանցել իր տասնամյակների փորձը, շեշտեց Վարշավայի ֆոնդային բորսայի ներկայացուցիչը։ Հայաստանի ֆոնդային բորսան կարևոր նշաձող է երկար տարիների ընթացքում առաջին արտասահմանյան գործարքը։ Վերջին 2 տարում մենք Հայաստանի ֆոնդային բորսայի բիզնես գործընկերներն ենք եւ երջանիկ ենք տեսնելու դրա զարգացումը։ Ուրախ ենք, որ քաղաքական աջակցություն ենք ստանում Հայաստանի ֆինանսական էկոհամակարգի ձևավորման հարցում եւ համոզված ենք, որ Հայաստանի եւ Լեհաստանի միջեւ տնտեսական գործակցությունը ավելի է խորանում։ Գործակցության դրական ազդեցությունն արդեն տեսանելի ու հաշվելի է, շարունակեց Հայաստանի ֆոնդային բորսայի ղեկավարը։ 2 տարում ֆինանսական կարևոր գործարքներ են կնքվել։ Եթե 2022 թվականին գրեթե զրո էր արտասահմանյան ինստիտուցիոնալ, արևմտյան ինստիտուցիոնալ ներդրողների կողմից Հայաստանի պետական պարտատոմսերում ներդրումը, ձեռքբերումից հետո 2023 թվականին արդեն շուրջ $500 միլիոն ներդրում եկավ։ Օրինակ 1։ Օրինակ 2-ս միջազգային հայտնի բանկեր, որոնք Հայաստանի ընդհանրապես չէին աշխատում, չէին համագործակցում, թղթակցային հաշիվներ չէին տրամադրում, Վարշավայի ֆոնդային բորսայի գործընկերների կողմից ներգրավելու ծանոթացնելու միջոցով այդ բանկերը հայաստանյան բանկերի համար բացեցին թղթակցային հաշիվներ, որը այլ ավելի ինտեգրեց Հայաստանի ոչ միայն կապիտալի շուկան, այլ ընդհանրապես ֆինանսական համակարգ կարևորության ֆինանսական համակարգի հետ։ Վերջերս Աբու Դաբիի ֆոնդային բորսայի հետ ստորագրված գործակցության եւ ինտեգրման պայմանագիրը եւս կարևոր ձեռքբերում էր, որը չէր լինի առանց Վարշավայի ֆոնդային բորսայի։ Սա մեզ թույլ կտա առաջիկայում ավելի մեծ մասշտաբներով արտասահմանյան ներդրումներ բերել արևմուտքից եւ միջին արևելքից։ Միջազգային ասպարեզում Հայաստանն արդեն դիտարկվում է ներդրումային առումով հարմար երկիր, ինչը կայունության եւ ապահովության լրացուցիչ երաշխիք է։ Մուշեղի Սախանյան, Արտակ Գևորքյան, Լուրեր,